օպերացի դրությունները, հա, նորմալ ասացեմ լինի, որ մշտապես կարևոր է մասնավոր հատվածի հետ երկխոսությունը պահպանել, այդ կանոնները պահպանել եւ քննություններին նախահարցակ հա տանունը, ինչպես նաեւ կարևոր է նաեւ հիմա ինչպես գիտեք վերջերս ստացվել է Աֆգան ժողովրդի մտածքով, կարող նաեւ օրենքների մշակման, քաղաքացիների մշակման փուլում եւս երկխոսության արդյունքին ձեռավորել, որտեղ իրական հատվածը միևնույն է շատ ավելի լավ է պատկերացնում այդ քննությունները, բայց լավ չի կարող ձևավորել քաղաքացիությունը, որի այդ տանդեմը հենց այդ երկխոսության հարթակն է։ Մեր հարթակում հենց քննարկում ենք ինչպիսի հարթակներ ես պայն կանխում է ձեր երկխոսության, որոնք գործում են, չեն գործում, արդյունավետ են գործում, թե ոչ, եւ ինչ պետք է անենք մենք որպես ասոցիացիա, որպեսզի այդ հարթակները ավելի ուժեղ դառնան։ Ու պատրաստվում ենք արդեն համագումարին, կոնկրետ ասենք ԿՄԶ զարգացման հարթակի մասին խոսել, որը պետք է գործի ու կարգով փոխարճապետ ընկիցա, ազգային ժողովի հարթակի մասին խոսենք, թե ինչպես նրան ավելի մասնագիտական ուժեղ ասենք, հա, ու փորձենք այդ առաջարկները անկախ արդեն ներկայացնենք ուղղակի։ Մեր խումբը աշխատանքային օրենսգրքի խնդիրներն է քննարկում, շատ հետաքրքիր էր քննարկումը, տարակարծություններ կային, մենք արդեն իսկ դուրս ենք բերել մոտ 10 խնդիր, որոնք կներկայացնենք հետագա քննարկման ու լուծումների գտնելուն։ Հիմնական մեր միտքը, որ մենք դրել ենք այդ քննարկումների մեջ, հետևյալն է, որ առաջինը, մեզ հետաքրքիր են այն ՊՄԾ-ները, փոքր միջին ձեռնարկությունները, որոնք չեն մտածում հարգերից խուսափելու մասին, չեն մտածում աշխատողների իրավունքները ոտնարելու մասին։ Ինձ անձամբ նման ՊՄԾ-ների հետ աշխատելը հետաքրքիր չի։ Երկրորդ հետևյալն է, որ աշխատանքային հարաբերությունները, դրանք պետք է նայել ոչ միայն պետություն գործատու պրիզմայի ներքո, այլ նաև գործատու աշխատակից։ Եվ եթե խնդիր կա, որ աշխատանքային օրենսգիրքը ինչ-որ բան սահմանում է, ու որևիցե կազմակերպությունը ասում է, դե աշխատանքի տեսությունը չի ստուգելու, կարամ սրանից խուսափեմ, ինքը պետք է ոչ թե դրա մասին մտածի, այլ որ աշխատակիցը կարա դատական կարգով իրավունքները պաշտպանի, ու գործատուի համար դա ռիսկ է, անտեղի, որը հետագայում կարող է մեծ ֆինանսական հետևանքներ ունենա։ Եվ մեր հիմնական պահանջները պետությունից հետևյալն են, առաջինը, քաղաք իրավական պայմանագրեր հասկացողությունը վերածվի։ Հիմա բոլորս գիտենք, որ կնքված քաղաք իրավական պայմանագրերի մեծ մասը, դրանք իրականում աշխատանքային հարաբերություններ են կարգավորվում, եւ իրականում գործատուն այդպես խուսափում աշխատանքային օրենսգրքով պահանջվող այդ պարտավորությունների կատարումից։ Ու այստեղ պետք է կարծում շատ խիստ լինել ու պարզապես խիստ կանխարգելել դրանց կնքումը։ Մյուս հարցը հետևյալն է, ժամկետային պայմանագրերի կնքումը։ Էլի մեր միջավայրում, հա, Հայաստանում կնքված ժամկետային պայմանագրերի մեծ մասը անօրինական է կնքած, բացառիկ դեպքում է թույլատրվում ժամկետային պայմանագրեր կնքել սեզոնային աշխատանքի դեպքում եւ մնացած դեպքերում։ Մնացած բոլոր դեպքերում ժամկետային պայմանագիր անօրինական է, եւ եթե ժամկետի ավարտի հիմքով պայմանագիրը լուծվել է, աշխատակիցը կարա դատի տա աշխատակ գործատուին եւ վերականգնի իր իրավունքները, վերականգնի իր աշխատանքը, ընդ որում կան համապատասխան նախադեպային որոշումներ վճռաբեկ դատարանի կողմից։ Այս ամեն ինչը մենք ամփոփում ենք, կան տարբեր հարցեր, որոշ մասնակիցները ասում են, դե պրակտիկան այսպես է, մենք պետք է այս ձև չանենք եւ այլն, բայց մեր դիրքորոշումը հետեւելն է, որ պրակտիկան ինքը նաեւ արատավոր է, ու պետք է պարզապես կամքը գտնել իրանց այդ խնդիրները լուծել։ Մեր խումբը քննարկում է պետության մասնավոր հատվածի երկխոսության խնդիրները եւ առանձնացրել ենք մի քանի կարեւոր խնդիրներ։ Ամենաառաջին խնդիրը, որ բացահայտեցին, դա IP եւ copyright-ի խնդիրն է, որը շատ կարեւոր է մասնավորապես ստեղծագործ բիզնեսների եւ փոքր բիզնեսների դեպքում, որտեղ իրանք ինչ-որ մի բան ստեղծում են, ու միշտ գողանում այդ գաղափարը։ Ստեղ խոսեցին նրա մասին, որ օրենքները գույություն ունեն եւ օրենքը վատը չի, բայց ոնց այդ օրենքը կիրառվի, ինչ մեխանիզմներ պետք է պետությունը իր կողմից ապահովի, որ մարդիկ ավելի հանգիստ զբաղվեն այդ ստեղծագործական աշխատանքով։ Մյուս խնդիրը, որ քննարկեցինք, դա ՀԴՄ-ների հետ կապված խնդիրն էր, որ նորից պետությունը այդտեղ դեր ունի, որտեղ մենք ֆոնդ ասոցիացիա ներկայացնում է փոքր եւ միջին ու շատ սկսնակ բիզնեսներին, ինչ
ինչպես անենք, որ այդ բիզնեսները չտուժեն ու կարողանան ավելի հեշտ afford անել այդ ՀԳՄ-ների, միգուցե ինչ-որ ուրիշ նորից մեր մոտ առաջարկներ եղան, որ միգուցե կարելի է այն շատ փոքր բիզնեսների ՀԳՄ-ի փոխարեն, որտեղ ՀԳՄ-ն ինքնդեղից շատ թանկ է ստացվում։ Եթե դու փոքր ձեռնարկություն ես եւ զբաղվում ես կանխիկ վաճառքով, բայց եթե քո վաճառքը շատ փոքր է, ՀԳՄ-ը ձեռք բերելը իրեն կարող է չարդարացնի։ Այդ փոքր վաճառողների համար կամ բիզնեսարուհիների համար պետք է ինչ-որ նոր ուրիշ մեխանիզմ մտածել եւ քննարկում եմ, որ միգուցե դա կարա լինի մոբայլ հեռախոսի միջոցով, ինչ-որ այդ ձեւով, ինչեւ իրանց ասենք շրջանառությունը այնքան մեծանա, որ արդեն արդարացվի նորմալ ՀԳՄ դնելը։ Մյուս խնդիրը, որ բարձրացրեցին մեր մասնակիցները, դա պետության դերը եւ հայաստանական կազմակերպությունների դերը փոքր բիզնեսին պաշտպանելու հարցում, որը էլի շատ կարեւոր է, դե մեր ՀՀ ասոցիացիան զբաղվում է փոքր բիզնեսների պաշտպանությամբ, բայց ավելի իրեն պետք է ավելի ուժեղացնել, որպեսզի այդ ձայնը հասնի, որտեվ խնդիրներ են ունենում նորից փոքր եւ միջին ձեռնարկությունը, եթե դու մի քիչ ավելի մեծ հիմնարկես, դու կարող ես քեզ համար իրավապահ վարձել, դիմել դատարան եւ քո խնդիրները ինչ-որ ձեւով լուծվել, բայց եթե դու ինչ-որ փոքր նոր սկսող, նոր սկսնակ գործարարես, այդ դեպքում ավելի բարդ է քեզ պաշտպանել, բայց այդտեղ նորից մի հատ ուրիշ կողմից նորից հարց առաջացավ, որ նաև պետք է նոր գործարարները ավելի կրթված լինեն, իրանք աշխատեն իրանց այդ բիզնեսի կանոնների, որպեսզի ավելի պատրաստված լինեն մտնել այդ բիզնեսի դաշտը, որ կարողանան իրանք իրանց բիզնեսը հետո ավելի առաջ